Ընտրական նոր օրենս գիրքն առաջին ընթերցման օրենս դիրը կարող է քննարկել արդեն ապրիլի 13-ին մեկնարկող քարորիայում ու մինչև մայիս ընդունել այն այսօր հայտարարել է իմ քայլից Համազազգ Դանիելյանը։ Հունիսի 20-ի արտահերթին գնալ նոր ընտրակարգով խմբակցության պատգամավորն իրատեսական է համարում նշում, պրոցեսն ընթանում է բնականոն հունով։ Մայիսի սկիզբ առանց որևէ շտապողականության այս փոփոխությունները կարող են ընդունվածին։ Երեք կառավարության հարցու պատասխանի ժամանակ վարչապետը հայտարարեց, քննարկումների արդյունքում որոշել են ընտրությունն իրականացնել համամասնական ընտրակարգով հրաժարվելով ռեյտինգայինից։ Սա նշանակում է, որ մարդիկ ընտրելու են քաղաքական ուժին կամ դաշինքին, ոչ թե հայտնի անձերին։ Ու թեև Փաշինյանը երեք վստահեցրեց, որ թե լուսավորի, թե բարգավաճի ղեկավարներն իր հետ հանդիպման ժամանակ չեն առարկել ընտրական օրենսգրքի փոփոխությանը, այն թողել են իշխանության հայեցողությանը, խորհրդարանական երրորդ ուժից արձագանքեցին, դեմ են գործող խաղի կանոնները։ Ազգային ժողովի ընտրական բարեփոխումների աշխատանքային խմբի համակարգողը նկատում է, սպասվող փոփոխությունը նոր չէ ու հատկապես խորհրդարանական ուժերը տեղյակ են մանրամասներին։ Ինչ վերաբերում է լուսավորին, Դանիելյանն ասում է, այդ ուժն ամեն անգամ նոր պատրվակ է գտնում, թե ինչու համաձայն չէ փոփոխություն կատարելուն։ Ընդհանրապես այդ ասող լուսավոր Հայաստանի ներկայացի ես խորհուրդ կտամ բացել նույն Էդմոն Մարուկյանի ելույթը 2018 թվականի աշնանը, երբ որ ինքը կողմ էր ռեյտինգայինը վերացնելու և ուրեմն համամասնական ընտրակարգի անցնելու, շատ ավելի կարճ ժամանակահատված մարտահրավեր ընտրություններից առաջ և շատ այսպես ճանասիրաբար պաշտպանում էր այդ դիմորոշումը և լսել այդ փաստարկները։ Ռեյտինգային համակարգը պահելն առաջին հերթին պետք է իշխանության համար շահեկան լիներ, քանի որ այն նպաստում է հենց իշխող ուժի հնարավորությունների ավելացմանը, շեշտում է Դանիելյանը, բայց հիմա այն հանելով իմ քայլը պահում է իր դեռ 2018-ին տված խոստումը։ Ըստ պատգամավորի մաքուր համամասնականի անցնելուն դեմ չէ Բարգավաճ Հայաստանը, կողմ են մեկ տասնյակից ավելի արտախորհրդարանական ընդդիմադիր ուժեր, նաև քաղաքացիական հասարակությունը, բայց եթե օրենսգիրքն ամբողջությամբ ընդունվի, դրա որոշ դրույթները հունիսյան արտահերթին չեն վերաբերի, ըստ Դանիելյանի ուժի մեջ կմտնեն ավելի ուշ։ Այս ամենայն հավանականությամբ այս նախագիծը ուրեմն ընդունվելու պարագայում անգամ դրա կարգավորումների մի մասը ուժի մեջ կմտնեն շատ ավելի ուշ, այնպիսի ժամկետներում, որ հնարավոր է դա իրականացնել, բայց կիրառելի չեն լինի հունիսի 20-ի համար։ Ընտրական նոր օրենսգրքով փոխվելու է նաև կոալիցիոն կառավարություն կազմելու պայմանները գործող կարգավորմամբ։ Եթե խորհրդարանում որևէ ուժ չի ստանում տեղերի 54%-ը, ապա ընդամենը 6 օր ունի ևս 2 ուժի հետ կոալիցիոն կառավարություն կազմելու համար։ Նոր փոփոխությամբ համվելու է թվերի սահմանափակումը, կոալիցիոն կառավարության ձևավորումը թողնելով քաղաքական ուժերի համաձայնությունը, երկարացվելու է նաև ժամկետը 6 օրվա փոխարեն 3 շաբաթ։ Այս 3 շաբաթվա ընթացքում բոլորը բոլորի հետ կարող են բանակցել։ Բայց այդ 3 շաբաթվանից առաջի 2 շաբաթը կառավարություն կազմելու իրավունքը պատկանում է հարաբերականորեն ավելի շատ ձայն ունեցած կուսակցության։ Դանիելյանը նշեց, մոտ 2 շաբաթից կստանան նաև Վենետիկի հանձնաժողովի ու ԵԱԿ ժողովրդավարության ու մարդու իրավունքների գրասենյակի կարծիքները նոր ընտրական օրենսգրքի մասին։ Անուշ Մուրադյան, Լուրեր։